Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումն ապահովծի նավուշին մեջ կարևոր զարգացումները կսպասվին։ Ոսկեբարձիները կթիմեն Արևելյան Հայաստանի իշխանություններուն։ Քննարկում Բելգիո սենատին մեջ նվիրված Արցախին ու Հայաստանին։ Հայաստանը Ռուսաստանի համար նույնիսկ ավելին է Դիմիտրի Պեսկով։ Գարսնահանքի քյուղերի մեկին մեջ 2 մետր շերտով ձյուն է տեղացած։ Քրոսմաստեր Շան Սարգսյան հաղթած է Բուրջխարեզ Գրանդ Պրիքրակիրին մեջ։ Այդ այդ շատ ազնավուններու գյանք է դակիր թրվակները։ Դավուշի մեջ առաջիկային կարևոր զարգացումները կսպասին Դավուշի գյուղերու հանձնումը կրնապակվի համար հետագա մարտական գործողություններու զինաթար ստեղծի։ Դավուշի մարզի մեջ գյուղերու հանձնումը կհանգեցնի այն փանին, որ սպանալիքին դա կհայտնվի ողջ Արևելյան Հայաստանը։ Արդեն պարզ է, որ փակուն ամենքն, ով կցգդի ավարտին հասցնել Հայաստանի խաղաղ բնակչության նկատմամբ իրակորցվող բացահայտեցեղասպան և միջազգային մարդասիրական իրավունքի փոլոր սկզբունքներու և համարդգային արժեքներու հետ խորը հակասության մեջ գտնվող պետական քաղաքականությունը։ Փակվի կողմեն իրականացվող էթնոցիդի քաղաքականության արդյունք Հայաստանի մեջ ստեղծված աղետալի վիճակն ունեցրող գավելնա հարյուրավոր հայերու գյանքին սպառնացող իրական վտանգի ներքո հակադրաբար կգրգնեն Արցախ երկու ծրագիրը։ Փակվի հանցավոր իշխանությունը օգտվելով ձեռված աշխարհական իր համար բարենպաստ իրավիճակին աշխարհի գրեթե բոլոր պետությունները լրելան համաձայնությամբ կամ հրապարակային ազատությամբ, գովդորեն խախտելով ՄԱԿ-ի կանոնադրության հիմնադրույքները, մարդու իրավունքներն ու ազատությունները, արհամարելով արտադրության միջազգային թաթանի և մարդու իրավունքների եվրոպական թաթանի որոշումները, Հայաստանի մեջ հետևողականորեն գերագանացնե էթնիկ զդման և ցեղասպանության քաղաքականություն։ Այս միջազգային նշանակության անցագործությունը կընդհանրի սակայն խտրականության, հայադասության, քսենոֆոբիա և բացահայտեր սևորումներով հոգևոր և մշակութային ժառանգության անթաքուց ոչնչացմամբ կամ յուրացմամբ։ Հոդված նշանակությունը կրնակարծվել է Սրամնյա TV-ին գայքը։ Մեզի համար սահմանամերձը լալը հպարտություն է եղած, որովհետև մեր քյուղի մեր պետության սահման ենք պահած, ասորում ասել լրակողներն ասած է Փաղանիս քյուղի բնակիչ Նարեկ Սահակյան։ Ինչքան սահման է եղած է ամուր, այնքան պետությունը եղած է ապահով և հարապնդված։ Ինչքան մենք մեզի թույլ պահենք թե ներսը թե դուրսը, այնքան եկի սահմանները գլան անհանգիստ, կիսապատերազմական կամ պատերազմական իրավիճակին մեջ։ Ցավոք սրտի կապրենք ատփոլին մեջ, ասավ ան։ Ոսկեբարձի Նարեկ Փեքլարյան ընդգծած, որ սահմանի 7-րդ տարի եկեղեցի է կանգնած, ատգվկայի, որ երբ մենք այստեղ գյուղ ենք հիմնաստրուկ, ընդհանրապես այստեղ չի եղած։ Այսքան տար Թուրքիին ատամնե մեծ անարգանքն է, Թուրքի նպատակը հային մորթիլն է, Թուրքին հետ խաղաղության լեզով խոսիլը անհնար է։ Եթե դուն կմտածես, որ ադրբեջանական հողեր են վերևը և ներքևը, մենք հալ հողեր ունենք ադրբեջանական վերահսկողության տակ, պայքարի պահանջը ադ հողերը, ինքը չի պահանջել միակողմանի երթասիճումներու, կրվովում կփորձե վախցնել, մեզի որ ծնած օրեն կրիվ տեսած ենք, մեզի անարը ատորով վախցնել կամ ահավեկել։ Հդված նշանակությունը կրնակարծվել է Սնեմյա TV-ին գայքը։ Բելգիո սենատի մեջ 25 մարտ տեղ ունեցավ աշխարհակական զարգացումները հարավային Կովկասի մեջ կիզագետը Հայաստանի և Արցախը խորագրով գլոր ցեղան քննարկումը, որը նպատակն է վերլուծի 2020-ի սեպտեմբերին ի վեր հարավային Կովկասի մեջ տեղ ունեցած զարգացումները։ Արցախի ագամարտությունը և Հայաստանի առջև դարացած մարդահրավերները գլոր ցեղանի գլխավոր բանախոսներն էին Բելգիո Դաշնային խորհրդանի արտաքին հարաբերությունների հանձնախումբի նախագահ Սվան Հուֆ, միջազգային բանակցությունների վերլուծապան ինստիտուտի համահիմնադիր Փոլ Մերց, քաղաքագետ Բենամին Բողոսյան և Արցախի մարդ իրավունքներու պաշտպան Քեղամ Ստեփանյան։ Գլոր ցեղան քննարկմանը կմասնակցեին նաև բելգիացի այլ քաղաքական և հասարակական գործիչներ, Բելգիայի համայնքի, ինչպես նաև այլ փոքրամասնությունների ներկայացուցիչներ։ Գլոր ցեղան քննարկումը կվարեր բելգիացի սենատոր Հայաստանի և Վրաստանի հետ միջ խորհրդարանական միության ղեկավար Մարկ Դեմեսմայգեր։ Արցախի մարդ իրավունքներու պաշտպան Քեղամ Ստեփանյան կարևորեց եվրոպական հարթակը նման քննարկումներու անցկացումը, ցավով ընդգծելով, որ Արցախահայցյան վերադարձին հարց նորակարգի մեջ չէ, ինչպես հարկն է եւ աթարցի մեջ կամ միջազգային հարության օգնության գարիքը։ Մեր իրավունքները միայն ֆինանսական ասպեկտ չունի, մեզի համար կարևոր է արժանապատի վերադարձը մեր տուներ եւ մեր ինքնության պահպանումը, հավելեց Ստեփանյան։ Քննարկման ավարտին հարց ու պատասխանի ժամանակ հնչած մտքերով կարևորվեցավ այն փաստը, որ ներգաղթահարակական համատեքստի մեջ պետք է ամենքնով կանխել փակվի թիվանագիտությունը հզորացնել հայոց բանակը։ Հայաստանը ու Ռուսաստանը կմնան եղբայրական երկրները չնայած հարաբերությունների մեջ առկա դժվարություններուն։ Դիմիտրի Պեսկովին կարծիքով Հայաստանը Ռուսաստանի ճաշնության համար նույնիսկ ավելին է, քան եղբայրական երկիր, չնայած այն հանգամանքի, որ երկու երկրներն այժմ գաբրեին հարաբերությունների բավականին բարդ շրջան։ Դիմիտրի Պեսկով նաև նշաձև, որ ըդդ քաղաքացի հանդիսացող հայրուն դեսական ակտիվությունը թերևս կգազմի Հայաստանի ընդհանուր բյուջեի շատ մեծ տոկոսը, տարեկան քանեմը միլիարդ դոլար։ Ուստով են Երևանի մեջ մեր հարաբերությունների զարգացումը շարունակելու քաղաքական կամք կտիր է, և մենք հաջողությամբ կանցնենք աստժվարին շրջանը, նշաձև Պեսկով։
Գարսնահանգի Սուզուշ ջրանի Գյուլբերգ գյուղի մեջ առանձին դեղումներով եւ վկի հետևանքով հնագեշների տուները մնացած են ցյան տակ։ Անցանցելի են դարձած շարք միջանապարհներ։ Կնշվի, որ ցյան շերտի փարծությունը հասած է 2 մետրի։ Քանանը կսպասեինք, բայց նորեն ցմեր եկավ, նշած են տեղի բնակիչները։ Կնշվի, որ ջերմաստիճանը կհասնի -7-ի, իսկ բարձրադիր հատվածները դեղումները թեթևակին թաթումներով դեռ կշարունակվին։ Փակ ճանապարհների ձնամաքրման աշխատանքներ իրականացված եւ ճանապարհը փակված է փրկարական ճոկատներով օժանդակությամբ։ Արևելյան Հայաստանի շախմատի տղամարդուց թիմին անդամ Շան Սարգսյան դարձած է Բուխարեստ Grand Prix Rapid-ին հաղթող։ Ռումինիա մայրաքաղաք Բուխարեստի մեջ գայացած մրցաշարը Շան Սարգսյան դաս հնարավորեն հավաքելով 8 միավոր, գիսած է 1-3 տեղերը, սակայն լացիչ միավորներով հայ շախմատիստը զբաղեցուցած է առաջին տեղը։ Երկրորդ եւ երրորդ տեղերը գիսեցին Ուկրաինայի 2 ներկայացուցիչները, առաջին տեղի մրցանակային ֆոնդը կկազմի 5000 եվրո։ Այդա եւ Շալազնավուներու ցանկի հետաքի դրվագները շունչ են ստացած աղբարի կսազնավուներու ոդիսական ներկայացման մեջ այն Երևանյան թեմի վրա էր։ Աղբարի կսազնավուներու ոդիսական ներկայացման գլխավոր հերոսները Այդա եւ Շալազնավուներն են։ Նինյաս նկատմամբ չափազանց չէր միմյանցների վածքու եղբայրը պոետիկ լեզով կպատմեն իրենց ընտանիքին պատմությունը, կներկայացնեն ազնավուներու ամուր գաբը Միսակ Մանուշյանին հետ, Շալազնավին ճակատագրական հանդիպումը Նետիթ Պիաֆին հետ, կհիշեցնեն այն դժվարությունները, որոնք հաղթահարած են միջի աշտության Փարիզ անհետև աշխարհը նվաճելը։ Շանազնավային հարամենգի շրջանակ, ազնավորին քրոջ, այդ ազնավորին կառավարցի աղբարի գսին փոքր աղբարը ինքնակեսագրական քիրքի հիման վրա փեմադրվածների գացումը վերադարձավ Երևանյան փեմ։ Հոդվածի շարունակությունը կնակարթալ վերցնեմ նաթիվին գայքը։ Ձեր ավարտին կունկնդրին երգ հզոր դավուշ Աշուխնազելի Եվրազմիկ Փաղդասարյանին կատարմամբ մացեք բարյավ։ Անտարդ մով ջրերդ ծով բալասա, սարերդ ծեք լերներդ վե անսասա, անտարդ մով ջրերդ ծով բալասա, սապմանդ ամուր, ուզենքերդ բուր, զավակներդ քաջ ու երկասան, զով դավուշ ամբարդ դավուշ իմ հաղթական, Սիմբոլը քո արքում է միշտ ու մարդ